Այժմ ամբիոնի մոտ հրավիրում եմ կուսակցության քաղաքորդի անդամ Վահագն Մարտիրոսյանին։ Պարոն Մարտիրոսյանը նաև գործող փաստաբան է, իրավաբան և ունի իր ուրույն պատկերացումները նաև մեր երկրի իրավական, դատական ոլորտների սահմանադրության փոփոխությունների հետ կապված և ավելի հանգամանալից համեցեք պարոն Մարտիրոսյան։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Համագումարի մեծարգո հյուրեր, պատվիրակներ, տիկնայք և պարոնայք, երկրի առջև գոյացել են մի շարք լրջագույն խնդիրներ, նրանց շարքում ոչ պակաս կարևոր տեղ են գրավում դատաիրավական համակարգի ներկայիս վիճակը, գրեթե 5 տարի անցել 2018 թվականից, բայց համակարգը ոչ միայն շարունակում է հիվանդ մնալ, այլ վիճակը առավել ծանրացել է։ Լինելով գործող փաստաբան, ես ամեն օր առնչվում եմ այդ վիճակի հետ։ Գործուն միջոցներ չեն ձեռնարկվում երկրի դատաիրավական համակարգը բուժելու համար, ձեռնարկված միջոցները կիսատ են, խիստ անբավարար են, չեն կրում սկզբունքային և համակարգային բնույթ։ Մեր կուսակցությունը բազմաթիվ անգամներ հանրային դաշտում բարձրաձայն, այդ թվում 2021 թվականի համապետական ընտրություններին ընդառաջ ձևակերպել է մեր դիրքորոշումը ողջ պետական կառավարման և դրա կարևորագույն մաս կազմող դատաիրավական համակարգում սկզբունքային բարեփոխումների վերաբերյալ։ Հանուն Հանրապետության կուսակցությունը շարունակում է պնդել, որ երկրի պետական համակարգի և դրա մաս կազմող դատաիրավական համակարգի բարեփոխումներում շոշափելի և հաստատուն արդյունքների հնարավոր է հասնել միայն այն դեպքում, երբ նախկին քաղաքական ռեժիմներին կտրվի իրավաքաղաքական գնահատում օրենքի ուժով։ Դեռևս խիստ արտեական է հատուկ օրենքի հիման վրա ճշմարտության և հաշտեցման հանձնաժողովի ստեղծման անհրաժեշտությունը։ Անցյալին տրվող իրավաքաղաքական գնահատականը անցումային արդարադատության իրականացումը ոչ միայն անցյալի արատավոր երևույթների մերժում է, այլ նաև հասարակության հաշտեցում, պետական համակարգի, այդ թվում դատաիրավական համակարգի սկզբունքային բարեփոխման իրականացման հաջողության գրավականն է։ Հանուն Հանրապետության կուսակցությունը համոզված է, որ նոր սահմանադրության ընդունմամբ անհրաժեշտ է ապահովել իշխանության 3 ճյուղերի, նրանց պարտականությունների և պատասխանատվության հստակ տարանջատումը և փոխզսպումը, ինչպես նաև երկրի ինստիտուցիոնալ հիմքերի ամրապնդման ու այլ գործնական խնդիրների լուծման համար անհրաժեշտ է սահմանադրությամբ սահմանել ուղիղ, պարզ, կայուն ժողովրդավարության կառուցակարգերի, գործիքների և մեխանիզմների ներդրման, հնարավոր քաղաքական և սահմանադրական փակուղիներից խուսափելու, դատական իշխանության արմատական և սկզբունքային բարեփոխումներ իրականացնելու կարգավորումները։ Անհրաժեշտ է ստեղծել նոր բարձրագույն դատական ատյան, Գերագույն դատարան, իսկ ներկայիս սահմանադրական և Վճռաբեկ դատարանները պետք է լուծարել։ Գերագույն դատարանի կազմը պետք է ձևավորվի նախագահի, կառավարության և դատավորների ընդհանուր ժողովի առաջարկած թեկնածուներից, որոնք կընտրվեն ազգային ժողովի կողմից։ Դատաիրավական համակարգի կրթական և մասնագիտական մակարդակի բարձրացման համար անհրաժեշտ է իրականացնել արդարադատության ակադեմիայի և դրա կազմավորման կարգի խորքային բարեփոխումներ։ Հարգելի ներկաներ, անհնար է բոլոր խնդիրներին անդրադառնալ մեկ ելույթի ընթացքում, սակայն ցանկանում եմ նշել, որ համար և սկզբունքային աշխատանքի և պայքարի արդյունքում հնարավոր է հասնել երկար սպասված արդյունքին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան։